Այսօր Արաբգիր վարչական շրջանում Գրիգոր Արծրունու փողոցի բակերից մեկում մի քանի տասնյակ բնակիչների հետ միասին Տարոն Մարգարյանին էր սպասում 12-ամյա Սիրանուշը, ով 6 ամիս առաջ քաղաքապետին նամակ էր գրել, խնդրելով Երևանում ավելացնել թե քահարթակները։ Սիրանուշը տեղաշարժվում է բացառապես անվասայլակով, քաղաքային տրանսպորտից չի կարողանում օգտվել, Երևանի շատ վայրերում չի եղել, քանի որ հաշմանդամների համար հարմարություններ չկան։ Ես երազում եմ զբոսնել Երևանի փողոցներում, այգիներում, բայց ցավոք ինձ համար դեռ շատ դժվար է, քանի որ ես անվասալի եմ օգտագործում և ինքնուրույն չեմ կարողանում տեղաշարժվել։ Մեր փողոցները հարմարեցված չեն սայլակով տեղաշարժվելու համար։ Բակը, ուր պետք է այցելեր Տարոն Մարգարյանը, զարդարվել էր բազմաթիվ դրոշակներով, փուչիկներով, պաստառներով, հնչում էր բարձր տոնական երաժշտություն։ Ամեն օր շենքի աստիճաններով մոր օգնությամբ մեծ դժվարությամբ բարձրացող աղջնակը եկել էր տեսնելու քաղաքապետին, ով ամիսներ առաջ իր նամակ խնդրանքին պատասխան խորհուրդ էր տվել վայելել մանկությունը։ Պատասխանել էր, որ իմ աղջիկը վայելի իր երջանիկ մանկությունը և քաղաքական հարցեր։ Մեզ հետ զրույցից հետո նկատեցինք, որ Սիրանույշին և իր մորը մոտեցել է մի տղամարդ ու խոստանում է տանել Տարոն Մարգարյանի հետ հանդիպման։ Մենք ձեզի կտանել, մեկ հետ տանել կտել ու թանել։ Առավոտ ես կսպասեմ, ինձ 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 Ինչ խնդիր կա, այսինքն որոշեցիք օգնել։ Իսկ ինչու եք բակից ուղղակի ուզում որ օգնել Տարոն Մարգարյանի հետ հանդիպման համար։ Արաբգիրում քաղաքի խնդիրներով մտահոգները շատ են, ասում են դեռ չլուծված հարցեր կան։ Ես մի բաց եմ շատ դժգոհ, դիտի կանի ասի, այ ախպահացույց, բացար չեք եմ լավ չի կատարում են ախպահացույցները, այ չեն հասել են դրան, որ իսկապես ունենակ բակում Երևան։ Սարդր բաները հանգստացնում, հիմնական ու կենտրոնանայի բան այդ որ քաղաքի կենտրոնն են մենակ վերամշակում կառուցում, շուտով մի քիչ են ծայրամասեր կառուցել։ Քաղաքապետի ՀՀԿ-ական թեկնածու քաղաքապետ Տարոն Մարգարյանն էլ քաղաքային խնդիրների կուտակման պատճառ ու մեղավոր համարեց Երևանի նախորդ կառավարիչները։ Բայց այս խնդիրները ոչ այս 4 տարիներին է կուտակվել, այլ վերջի 20 տարիների կուտակված խնդիրներ էր։ Եվ հնարավոր չէր 4 տարվա ընթացքում կարողանայինք այդ ամբողջ խնդիրները լուծել։ Փոխանակ գործով զբաղվեն անընդհատ չարեր, միտինգներ, քաղաքական կռիվներ, ինչ-որ մի առանձին շերտ գործը թողած, իբր թե մեզ համար դիսկուսիաներ են անում։ Այդ դրանից է կուտակվել 25 տարվա խնդիրները, որտեղ գործ չէին անում։